Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Սահմանային այն սյուները, որոնք տեղադրվում են Տավուշում, Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխիքների սյուներն են։ Այսօր ասուլիսի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ապահովել է, որ Հայաստանի գոյության նպատակը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատության, երջանկության և բարեկեցության ապահովումն է։ Վարչապետը սլայդերներով ցույց է տվել, թե որն է Հայաստանի ներքին և արտաքին ռազմավարությունը տեսլականը։ Հայաստանի իրավակարգը ժողովրդական համաձայն ունեցած իրավունքի վրա հիմնված արդարությունն է։ Հայաստանում միշտ եղել է արդարության կարիքը, բայց շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինքը լինի արդարության ստանդարտի հեղինակը, ստեղծողը, աղբյուրը։ Միայն խաղաղությունն է, որ կարող է երաշխավորել Հայաստանի անվտանգությունը։ Մենք խաղաղության օրակարգը որդեգրել ենք որպես Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման միջոց և իրագործում ենք որպես անվտանգության երաշխավորման համակարգ։ Սահմանային այն սյուները, որոնք տեղադրվում են Տավուշի մարզում, Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխիքների սյուներն են, ամեն ինչ անելու ենք, որ այդ սյուները ավելանան, ասել է վարչապետը։ Անդրադառնալով Տավուշից մեկնարկած շարժմանը, վարչապետը նշել է, առաջարկվում է կասեցնել սահմանազատման գործընթացը, այսինքն կասեցվի Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխիքների ձևավորման գործընթացը, այսինքն կասեցվի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության հաստատման գործընթացը։ Ես ասում եմ, հարգելի հոգևորականներ, լրագրողներ, որ ասում ենք, այսօր ցերեկից կասեցնում են գործընթացը, իսկ ինչ է լինելու դրանից հետո, լինելու է մի պարզ բան, սկսվելու է պատերազմ։ Առնվազն վերլուծությունը, թե ովքեր եւ ինչպես են այս պրոցեսին արձագանքում, ես հավատացած եմ, որ նպատակը հենց դա է եղել, թույլ չտալ, որ տեղի ունենա սահմանազատում, որի անխուսափելի հետևանքը կլինի պատերազմը։ Վարչապետը անդրադարձել է նաեւ նոյեմբերի 9-ի հայտարարության նշել, որ ոչ մի կետ չի գործում, փորձ է արվում տպավորություն ստեղծել, որ այդ հայտարարության 9-րդ կետը Ադրբեջանի և Նախիջևանի միջև կապի մասին է, ոչ դրա մասին չէ։ Այդ կետը տարածաշրջանային տնտեսական կապերի ապաշրջափակման մասին է։ Այդ ապաշրջափակման արդյունքում նաև ընդգծված է երկրից երկիր հաղորդակցություն ապահովելու անհրաժեշտության մասին։ Հաջորդը, որ էլի շահարկվում է և փորձ է արվում տպավորություն ստեղծել, որ ըստ 9-րդ կետի 3-րդ կողմը պետք է ապահովի անվտանգությունը Հայաստանի Հանրապետության տարածքում, վարչապետը նշել է եռակողմ հայտարարությունում, նման կետ գոյություն չունի, ընդհակ առակը գրված է, որ Հայաստանն է երաշխավորում, որ անվտանգությունն ապահովի։ Նա նաև հավելել է, որ եռակողմ հայտարարության 9-րդ կետը որևէ կերպ չի նշանակում, որ Ռուսաստանի Դաշնությունը պետք է լինի տեղում, ապահովի այդ վերահսկողություն իրականացնելու ձևերից մեկը, որ օրինակ Հայաստանը կարող է պարբերաբար զեկույցներ լինեն, որ հաղորդակցությունն ապահովված է, այսինքն պայմանավորվածությունը կատարված է։ Եվ այս պահին կապ ենք հաստատել Չեխիա, Պրահա, զրուցելու են քաղաքական մեկնաբան Բագրատ Առաքելյանի հետ։ Պան Առաքելյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զմիանալու համար։ Բարև ձեզ, Ցիրանուշ, ես էլ շնորհակալ եմ։ Պան Առաքելյան, նախ անդրադառնանք վարչապետի ասուլիսին։ Ասուլիսի ժամանակ վարչապետը կարևոր անդրադարձ ունեցավ նաև Հայաստանում մեկնարկած Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը, հոգևորականների գործողություններին, և ասաց, թե որն է ընդհանրապես այս սահմանազատման այլընտրանքը, թող իրեն ասեմ որն է, և ապա հավելեց, որ այդ այլընտրանքը պատերազմն է։ Նախ եւ առաջ, ընդհանուր, ինչպես եք գնահատում, դուք գիտեմ հետևում էիք վարչապետի ասուլիսին, ինչպես եք գնահատում այն։ Գիտեք, եթե խոսենք ընդհանրապես եկեղեցականների այս շարժմանը, ապա ոչ մեկի համար հավանական չի լինի, որ 30 տարվա ընթացքում եկեղեցականները դիրքորոշում ունեին, տենց էին իրենք արտահայտվում, որ իրենք քաղաքականության մեջ չեն խառնում ընդհանրապես։ Եվ երբ որ հարցեր էր հնչեցվում, ասենք, եւ հավաքներ էր տեղի ունենում Հայաստանում, սկսած Երևան էլեկտրիկից վերջացած վերջին միջուր իրադարձություններով, իրենք միշտ ասում են, որ 2008 թվականի կարևոր գործողությունները, մարտի 1-ի դեպքերը, մենք հիշում ենք, թե որքան անարձագանք է մնացել հոգևորականությունը։ Այո, սենց ասեմ, 2000-ական թվականների սկզբից հենց եթե ակնարկենք, ապա եկեղեցականների դիրքորոշումը այն էր, որ իրենք ուրեմն քաղաքականության մեջ չեն խառնում, իրենց գործը, իրենց ուրեմն կրոնն է, եւ այլն, եւ այլն։ Բայց այսօր հանկարծ հայտնվեցին ուրեմն այդ եկեղեցական այդ
շարժումը հայտնվեց եւ չգիտեմ այնտեղ տարբեր կոչեր էին հնչում, ասենք չէ Նաիրա Զուրաբյանն էր ասում, Մաուլեն երկեղեցականները եւ հանկարծ ուրեմն Նաիրա Զուրաբյանի կոչով ուրեմն մեր այդ Սրբազանը որոշեց, որ ինքը պետք է այդ չոր քաղաքականության մեջ խառնվի եւ իրա կոչ խոսքերը ուրեմն ասեն։ Պետք է ընդգծել, որ մեր եկեղեցական համակարգը դա ինչ որ իմաստով դա ինչ որ ռազմական ստրուկտուրա ունի։ Ռազմական ասելով, այսինքն այնտեղ ոչ մի բան տեղի չի ունենում առանց գլխավոր վեհապարի ուրեմն օրնության եւ այն ինչ որ տեղի ունենում, այդ ամեն ինչը փոք կապակցված է իրար հետ, հա, ընդհանուր եկեղեցական այդ համակարգի մեջ։ Եվ այսօր պարզ է դարձել, որ դա պարզապես հերթական անգամ օպոզիցիոն ուժերը, որոնք որ իմ անձնական կարծիքով ղեկավարվում են այլ երրորդ կողմից, դա այդ երրորդ կողմը դա Կրեմլն է, Մոսկվան է, իրենք հերթական փորձ են անում Հայաստանում ինչ-որ անկայունություն ստեղծեն, Հայաստանում ստեղծեն ինչ-որ հեղաշրջման հնարավորություն, հա, դա ինձ ճիշտ ասած նույնիսկ նմանեցնում եմ, դա այն մի հատ հեքիաթ կա է, որ գայլը տարբեր դիմակներով գալիս է, փորձում է, որ դուրը բացեն իրան, հա, ինքը հիմա մի դիմակը փորձեց չբացեցին, մյուս դիմակը փորձեց չբացեցին, ու հիմա երրորդ դիմակն է հակնում, որ փորձում է էլի համոզում է, որ ինքը գայլ չի, այլ ինչ որ չգիտեմ, ուրիշ շատ բարի կենթանի, հա, դա է մոտավորապես, եթե տենց բառացիորեն նկարագրեմ այն իրավիճակը, որը որ հիմա տիրում է։ Իրենց նպատակը, ինչպես ասեցի, դա պարզապես անկայունություն ստեղծելն է։ Ինչի համար? Որովհետև Հայաստանը հիմա արդեն կանգնեց, կարողացավ կանգնի արևմուտքի օգնությամբ, կարողացավ կանգնի մի ուղու վրա, որը որ չեն կարողանում կոտրել մեր թշնամիները, Ադրբեջանը։ Այդ ուղին հարկադրվում է նաև իրենց արևմուտքի կողմից, հա, այլապես ինչ որ սանկցիաներ կարող են տեղի ունենան եւ այլն, բայց այդ ուղին կարգադրվել է եւ իրենք դե յուրե ստորագրություն են դերել այդ ուղի տակ, ես այդ ուղին կարող է բերել եւ պետք է բերի այն հանդարտությանը, այն ուրեմն հանգստությանը եւ կայունությանը, որին որ մենք իբրև պետություն ձգտում ենք եւ կառավարությունն է որին ձգտում այսօր, ինչի մասին եւ վարչապետը խոսում էր ասուլիսի ժամանակ, ինչը որ ձեռք չի տալի Մոսկվային, քանի որ Մոսկվայի նպատակը միշտ եղել է, որ Հայաստանում լինեն, ոչ միայն Հայաստանում, եւ Հայաստանում եւ Վրաստանում եւ Ադրբեջանում միշտ անկայուն իրավիճակ լինի, որտեղ որ ինքը այդ մութ ջրի մեջ կարողանա ինչ որ ձգներ որսա։ Այս իրավիճակը կամաց-կամաց փոխվում է եւ միակ իրանց հիմիկվա ուրեմն լոզունգը նա է, որ մենք պետք է ուրեմն մենք դիրքերը հանձնում ենք, մենք ուրեմն հողեր ենք տալի, դե հողերը այն հողերը, որոնք որ հիմա մենք այս վերջի Թավուշում ուրեմն վերադարձեցինք, ինչպես բազում անգամ խոսվել է, դա հայկական հողեր չէին, դա ադրբեջանական հողեր էին, որոնք որ ժամանակին Հայաստանը գրավել էր, բայց ինչու ենք մենք հենց Թավուշից սկսում, երբ որ մենք ուրեմն Ադրբեջանը մի քանի ուրեմն 100 կիլոմետր հողերը գրավել Հայաստանում։ Պարզապես դրան էլ պատասխանեց, որ կունենայինք պատերազմ, եթե չսկսենք Տավուշից։ Այո, դա այն վճարն է, որը որ մենք ստիպված ենք վճարել այն բանի համար, որ կներեք պատերազմում մենք պարտություն ենք կրել։ Եվ հիմա մենք փորձում ենք շարժվել այն ճանապարհով, որտեղ որ ամենաքիչ ուրեմն ներառված ինչ որ փշեր կան, որտեղ որ ավենաքիչ վնասը կանանք մենք մեզ տակ եւ ամենա հնարավորին քիչ հնարավորություններ ստեղծենք մեր հակառակորդի համար։ Այո, սկսել ենք դրանից, դրանից հետո ես հուսով եմ, որ կհաջորդի մյուս քայլը, դրանից հետո կամաց-կամաց, եթե մենք ճիշտ քաղաքականություն ունենանք եւ
ճիշտ ճանապարհով չշարժվենք եւ արևմուտքը մեզ այդ խնդրում ինչպես եւ ասացի օգնում է, մենք կարող ենք հասնել նաեւ նրան, որ մենք վերադարձնենք այն հողերը, որ Ադրբեջանը գրավել։ Եթե ասեմ, որ նույն այդ եկեղեցականները ձենները կտրած էին թե 21 թվականին, թե 22 թվականին, երբ որ այդ հողերը գրավում էր Ադրբեջանը, ես էլ չեմ ասում Լաչինի միջանցքի մասին, երբ որ Լաչինի միջանցքը բացվեց ոչ մի հոգևորական, չգիտեմ, մի հատ մատնակար ձեռը չվերցրեց ու խաչով չգնաց, ասեց, որ գիտեք ինչ, իմ ժողովուրդը այնտեղ սովամ հելինում, ճանապարհ բացեք, ես ուզում եմ գնամ իմ ժողովրդին կերակրեմ, հա, տենց ոչ մի ակցիաներ տեղի չունեցան, լուրը մունչ նստած էին, հիմա հենց որ իրանց այդ հրահանգը տրվեց, իրենք մի մարդու պես կանգնեցին բոլորը, բոլոր եկեղեցականները, նո բոլորը ասելով, ես նկատի ունեմ այն սպիկերներին, որոնք որ ելույթ են ունենում, եւ այդ երթը կազմակերպեցին, այդ երթում ճիշտ այդքան բազմ մարդ չի մասնակցում, բայց այն մարդիկ էլ, որ մասնակցում են, տեսնում ես, ասենք, ինչ այնտեղ կան նաեւ մարդիկ, որոնք որ պարզապես էմոցիաների մեջ են, պարզապես ինչ որ իմ կարծիքով խափվածության մեջ են, կան մարդիկ, որոնք որ իրենք ինչ որ դիվիդենդներ են քաղում դրանից, ասենք նույն թարմ մեյքափներով ինչ որ աղջիկներ, բլոգերներ, այնտեղ ուրեմն եթերներ են մտնում, ուղիղ եթերներ են անում, ինչ որ լոզումներ են հնչեցնում, առաջին բացում ես Facebook-ի ուրեմն այդ լենթը եւ այդ ցախ լենթը այդ ամեն ինչի մեջ է։ Բան առաջին։ Ու երբ կներեք, որ շառնակ, հա, լսում եմ ձեզ։ Վերջացրեք միտքը, ես նոր կտամ հարցը։ Հա, ես ուզում եմ ասեմ, որ երբ որ խորանում ես, տեսնում ես, թե ով է այդ քանակությամբ այդպես պոստեր տեղադրում, ասենք, հա, տարածում, ապա տեսնում ես, որ ասենք կոնկրետ մարդիկ կան, որոնք որ մոտավորապես կես ժամը մեկ նման մի հատ ինչ-որ պոստ են տարածում եւ լցնում են դրանով Facebook-յան այդ շապավետ։ Քանի որ դուք էլ եկեղեցուն անդրադարձակ, պարոն Առաքելյան, Վարչապետ Փաշինյանն էլ իր խոսքում անդրադարձել է իշխանություն եկեղեցի հակամարտության թեմային։ Մենք եկեղեցու հետ չենք հակամարտում, եկեղեցին մեզ հետ հակամարտում է թե ոչ, դա իրենք պետք է պատասխանեն այդ հարցին։ Եթե որոշ հոգևորականներ քաղաքական հայտ են ներկայացնում, դա նշանակում է, որ նրանք խոստովանում են իրենց հոգևոր առաջնորդություն իրականացնելու գործում, ձախողումը կամ անկարողությունը։ Համամիտ եք, որ հոգևոր դաշտում ըստեյության ձախողվել են, դրա համար հիմա մեծ աշխարհ քաղաքական հայտ են ներկայացնում։ Գիտեք, ես այդ իրադարձություններից հետո ես մի բան եմ հիշում, երբ որ եթե չեմ սխալվում, հեղափոխության ժամանակ 18 թվականի, երբ որ Մոսկվայում հայկական եկեղեցու Բաքում հավաքվել էին մի քանի տասնյակ երիտասարդ, կարելի ասել երեխաներ, որոնք որ պարզապես եկել էին այնտեղ ինչ-որ մտքերով շփվելու կամ ինչ-որ տենց բանի համար, եւ իրենց մոտ ոչ մի եկեղեցական դուրս չեկավ, ասեմ ավելին, մի 15-20 րոպե հետո եկավ օմոնի, ռուսական օմոնի ուրեմն մի քանի մեքենա, այդ երիտասարդներին հավաքեցին եւ հետագայում իրենց դեմ գործեր հարուցեցին։ Ես եկեղեցու մտածումը ընդհանրապես, հա, իրենք այսօրվա դրությամբ ժողովրդի հետ ուղիղ շփում չունեն։ Չունեն ինչի պատճառով, որովհետև ժողովուրդը պարզ եւ ակնհայտ տեսնում է, ոնց են ապրում, ոնց են պահում իրենց եկեղեցականները, հա։ Այդ իրենց ճոխ ապրուստը, այդ իրենց ռեստորաններում ծնունդներ նշելը, հա, թանգանոց ռեստորաններում, իրենց թանգարժեք մեքենաները, իրենց ուրեմն լողավազաններով առանձնատները, այդ ամեն ինչը ժողովուրդը տեսնում է, եւ այդ ամենը ժողովրդին հերացնում է մեր այսօրվա հայկական, չեմ ասում եկեղեցու, բայց եկեղեցականներից, որոնք որ այսօր իրենց ֆունկցիան չեն կատարում, եւ իրենց ֆունկցիաները չկատարելով իրենք փաստորեն այսօր իրենց վրա նաեւ ստանում են ինչ-որ ուրիշ մի պարտականություն, որը որ իրենք ուրեմն իբրև թե պետք է տանեն դեպի ժողովուրդ, իբրև թե ինչ-որ արդարություն պահանջեն այնտեղ, որտեղ որ իրենց կարիքը բացարձակապես չկա, եւ ակնհայտ է, որ դա ինչ-որ շինծու պատմություն է։
Տեսեք, մենք տեսնում ենք նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ներկա չէ Վլադիմիր Պուտինի երթնակալության արարողությանը, փոխարենը վաղը կմեկնի Մոսկվա և արդեն իսկ նշվում է, որ կլինի առանձին հանդիպում Պուտին Փաշինյան և ըստեյության կարևոր հարցեր են քննարկվելու, որոնք առաջացել են վերջին շրջանում հայ-ռուսական հարաբերություններում։ Ձեր կարծիքով ինչ հարցեր են լինելու օրակարգում, շատերը ընդհանրապես մտահոգություն ունեն վարչապետի Մոսկվայում գտնվելու հենց հանգամանքով պայմանավորված։ Դե գիտեք, քանի որ Հայաստանը դե յուրը մինչ օրս գտնվում է այդ Ռուսաստանի ստեղծած ստրուկտուրաներում, ես նկատի ունեմ նույն ԵԱԹՄ-ն, հա, նույն ՀԱՊԿ-ը ինչ-որ չափով, հա, Հայաստանը ուրիշ այլ ընտրանք այսօրվա դրությամբ չունի, քանի որ ինքը պարտավոր է թե մեկնել Մոսկվա և ըստ այն պայմանավորվածությունների, այն պայմանագրերի, որ այսօր մինչուրս գործում են։ Այն, որ Փաշինյանը չգնաց այսօրվա Պուտինի երթնակալությանը և ըստ երևույթի չի մասնակցելու այս իննի այն զինաշքերթին, Մոսկվայում ամեն տարի դրա մասին վարչապետը խոսեց հասուլիսի ժամանակ, որ այս տարի ինքը չի մասնակցելու։ Դա ամենը խոսում է նրա մասին, որ կոնկրետ ինչ-որ դիրքորոշում կա Հայաստանի կառավարության մոտ, վարչապետի մոտ այդ դիրքորոշումը կա և ըստ երևույթին խոսակցությունը Մոսկվայում գնալու է նրա մասին, որ Մոսկվան փորձելու է բոլոր լծակները օգտագործելով, փորձելու է Հայաստանը ինչ-որ վերադարձնել այն օղակի մեջ, որը որ ինքը գծել և ստեղծել է տարիներ առաջ, և որից որ Հայաստանը այսօր փորձում է պոկ գալ։ Իսկ կհաջողվի արդյոք Ռուսաստանին վերադարձնել, որ թե Հայաստանը շատ վճռական է իր գործողություններում քայլում։ Դա դամեզանից է կախված։ Դա կախված է ոչ միայն վարչապետից կամ կառավարությունից, դա կախված է հայ ժողովրդից։ Հայ ժողովուրդը ինչ կան կդրսևորի, ինչ նպատակ իր առաջ կդնի, այդ նպատակին էլ կարող է հասնել։ Մենք ապացուցեցինք 18 թվականի, հիմա խոսքը չի գնում նրա մասին, որ հենց ես ընդհանրապես կարծում եմ, որ 18 թվականին ժողովուրդը ոչ թե ինչ-որ կոնկրետ մարդու հետևից է գնացել, այլ ժողովուրդը պարզապես հասկացել է, որ այլևս այսպես չի կարող շարունակվի։ Եվ դուրս էր եկել և իր կամքը արտահայտել էր, եթե վաղը, չգիտեմ, փորձ կատարվի, որ մենք ինչ-որ ժողովրդի կամքի դեմ որևիցե որոշում ընդունի նույն վարչապետը կամ կառավարությունը, ես մեծ հույսեր ունեմ այն բանի հետ, որ ժողովուրդը իր կամքը կարտահայտի և իր խոսքը կասի։ Նույն ցույցերով, նույն ինչ-որ ակցիաներով կամ նմանի բաներով, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այսօր կառավարությունը դա դիտակցում է, այսօր կառավարությունը դա տեսնում է և կառավարությունը փորձում է շարժվել այն նպատակներով, որ իր առջև տեսնում է նաև ժողովուրդը։ Պարոն Առաքելյան, իսկ այն հատվածը, որ հիմա փորձում է պայքարել, գալ Երևան պահանջներ ներկայացնել, ընդհանրապես հանրությանը մոբիլիզացնելու հնարավորություն ունի, թե ի սկզբանե սա փակուղի տանող գործընթաց է։ Գիտեք, ես այդ հնարավորությունը ճիշտ ասած չեմ տեսնում։ Քանի որ ես տեսնում եմ, քանի հոգի են ընդգրկված, այդ ինչպես առաջ ասեցի, որ լենթը նայելուց ասենք տեսնում եմ, որ մի հոգի կես ժամը մեկ ինչ-որ ուրեմն պոստեր է տարածում կամ ինչ-որ, դա կազմակերպված ինչ-որ շինցու մի ակցիա է, հերթական անգամ, որպեսզի իրենք ապացուցեն իրենց պատվիրատուներին, որ իրենք աշխատում են, իրենք չանք չեն խնայում, փորձում են աշխատել,
բայց ժողովրդական սատարում դա համոզված եմ չի ստանա, քանի որ թե շփվում եմ շատերի հետ, թե ևս տեսնում եմ նույն սոցիալական ցանցերում մարդիկ ինչ կերպ են դրան արձագանքում շատերը, եւ տեսնում եմ, որ ժողովուրդը դրան կողմ չի, եւ մեր ժողովրդական ինքնագիտակցությունը նման բաները կարողանում է այսօրվա դրությամբ կարողանում է բացահայտել, եւ այդ գայլին, որը որ տարբեր դիմակներով մոտենում է եւ փորձում է, որ դուրը տակելով ուրեմն փորձում է, որ դուրը բացեն, այդ գայլին իրենք միշտ ճանաչում են եւ ճանաչելու են, եւ այդ փորձերը ինչ որ տեղի ունենում, դա պարզապես ինչ որ ասում եմ, ինչ որ թե միգուցե գումարների ինչ որ հարցը, միգուցե ինչ որ ուրիշ ինչ որ տանապնելիքներ իրենք իրար մեջ ունեն, բայց իրենք փորձում են ձև անել, փորձում են տեսարան ստեղծել, որ հենց լուրջ աշխատանք ա գնում, ու հայ-հայա, հեսա-հեսա, ուրեմն Հայաստանում հիմա իրանք իշխանությունը կվերցնեն, կվերադառնան են հին ուժերը, որոնք որ ուրեմն Ռուսաստանի հետ էլի ուրեմն տարբեր սերմ կապերի մեջ կմտնեն, եւ այլն եւ այլն։ Ինչի հետևանքով մենք ունեցել ենք այս ամենը, ինչ որ այսօրվա դրությամբ ունենք, այս ցավոտ իրավիճակը։ Հետաքրքիր է, օրինակ Սփյուռքը ինչպես են արձագանքում այս մեկնարկած գործողություններին Տավուշից սկսած, օրինակ այնտեղ, որտեղ դուք եք, ինչ կարծիք է ավելի շատ գերիշխող, օրինակ շատերը այստեղ շատ հարազատներ ունեն, անթադ կապի մեջ եք ձեր հարազատների հետ, արդյոք պատրաստում են նրանք մասնակցել այս գործողություններին, ընդհանրապես մասնակից լինել։ Դա իմ հարազատներից ես այտենց մարդ գրեթե չեմ ճանաչում, որ փորձեն ինչ որ ուզենան այդ ամեն ինչին մասնակցել, այն ինչը վերաբերվում է ստեղ, ասենք նույն Չեխիայում կամ Սփյուռքում գտնվող, նու տարբեր կարծիքներ կան, ես գիտեք Սփյուռքում կան բազմաթիվ մարդիկ, որոնք որ շատ բաներից անտեղյակ են, եւ այն իրավիճակից, ռեալ իրավիճակից, որը որ տեղի ունենում Հայաստանում, եւ այն քաղաքական խաղերից, որոնք որ տեղի են ունենում Հայաստանում, Հայաստանի տարածքում, իրանք պարզապես տեղյակ չեն, չգիտեմ, շատերը, ասենք արևմուտքում, նույն Միացյալ Նահանգներում, հատկապես այն մեր հայրենակիցները, որոնք որ այնտեղ են ծնվել, հա, ասենք Հայաստանում երկար ժամանակ չեն ապրել, իրենք շատ անգամ էմոցիոնալ են ընդունում, ասենք նման բաները, վայ ինչ լավ տերտեր ա, վայ ինչ լավ շարժում ա, ինչ ճիշտ բառեր ա ասում, եւ այլն եւ այլն, եւ դրանով հետեւորդվելով իրենք փորձում են ինչ որ իրենց համար ինչ որ տեսարան կազմեն, դա ընդունելի է, բոլորը շատերը հոգնած են, բոլորը շատերը հիասթափված վիճակում են գտնվում, հա, մենք երկար ժամանակա գտնվում ենք այս աղետի մեջ, եւ դա հասկանալի է, կան մարդիկ, որոնք որ գիտակցաբար իրենք ունեն իրենց դիրքորոշումը, որոնք որ ասենք դեմ են ներկայիս կառավարությանը, իբրև ասեմ, որ ես էլ ինձ կողմնակից չեմ ամեն ինչին, բայց կոնկրետ այս քայլերը, որ հիմա տեղի են ունում, ես դրա կողմնակիցն եմ, մինչ այդ մենք ձեր բազում անգամ խոսել ենք եւ քննադատել ենք նույն կառավարության տարբեր քայլերը, ասենք վերաբերող տարբեր ինչ-որ քաղաքական, ներքաղաքական հարցերի, բայց ունեն, կան մարդիկ, որոնք որ շատ բանից տեղյակ են, իրենք ունեն իրենց դիրքորոշումները, իրենք պարզապես իմ կարծիքով իրենք մի քիչ չեն պատկերացնում այն հետևանքները, որին կարապելի, ասենք, այս իրավիճակի գերզարգացումը, այն հետևանքները, որի մասին նույն վարչապետը խոսեց ասուլիսի ժամանակ, որ այլապես, եթե ասենք նույն Տավուշի այդ սահմանազատումը հիմա տեղի չունենար, այլ ընդհանրը դա պատերազմներ, որին որ մենք այսօր ֆիզիկապես եւ հոգեպես, հավատացեք, պատրաստ չենք, մենք պատրաստ չենք դարձյալ հազարավոր մեր երեխաներին ուղարկել զինված, մինչ ատամները զինված, ուրեմն մեր թշնամու դեմ, որը որ միայն սպասում է այդ վարկյանին եւ պատրաստվում է այդ օրվանը, եւ որին որ պարզապես այսօր նույն արևմուտքը
հետ է քաշում, հետ է պահում այդ քայլերից, եւ որը որ պարզապես ինչ որ մի այդպես այսպես ասած կազուս բելի է սпасում, որ ահա տեսեք որ չստացվեց, մեզ մերժեցին, տեսեք իրանք զամանազատում չեն անում, ուրեմն մենք մեր ուժով ուրեմն կվերցնենք այն ինչ որ մեզ ավելաբերում։ Դա է իրավիճակը։ Խառն է, մարդիկ իրար հետ վիճաբանում են, ես բազմաթիվ զանգեր եմ ստանում, խոսում ենք տարբեր թեմաներով, փորձում ենք ինչ-որ մի հանգուցալուծում գտնել, բայց հասկանում ենք, որ ես ամենայն դեպս տեսնում եմ եւ հասկանում եմ, որ այլընտրանք հիմա կոնկրետ հիմա այլընտրանք չկա։ Մենք պետք է այդ ուղին բռնենք, շարժվենք առաջ, ինչքան էլ դա մեզ համար ցավոտ չլինի, ինչքան էլ մեր ժողովրդի համար դա ցավոտ չլինի, ինչքան էլ դա ցավոտ չլինի այն ժողովրդի համար, որ մեր հայրենակիցների համար, որոնք որ հենց ամանում են ապրում եւ ստիպված են լինելու վաղը մյուս օրը տեսնել ադրբեջանցիներին ընդամենը մի քանի 100 մետր հեռավորության վրա։ Ես հասկանում եմ, դա շատ ծանր է, դա կպահանջվի տասնյակ տարիներ, որպիսի այդ մարդիկ եւ իրենց սերունդները կարողանան հանդարտվել այդ իրավիճակի հետ, կարողանան ինչ-որ հանգիստ եւ նորմալ կյանք վարել իրենց տներում։ Շնորհակալ եմ։ Բարձրանք չունենք, պարզապես։ Շատ շնորհակալ եմ, պարոն Առաքելյան, մեզ միանալու համար, հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Պրահա, զրուցում էինք քաղաքական մեկնակվան Բագրատ Առաքելյանի հետ։